Շատ խելոք, շատ լսող, հյուրասերերը խայերը։ Մեծին հարգող, փոքրին սիրող, հարգող ազնվորություններ։ Սպորտը շատ է սիրում, էլ մեր խաղում էր երեխեքի հետ թաղի։ Հիմնականում եղելա ֆուտբոլ։ Ասում էր մամջան, ես նենց եմ ուզում Հենրիկ Մխիթարյանի հետ հանդիպում ունենամ, շատ էր ուզում երեխեն, իր երազանքն էր։ Մի օր զանգեց, բայց սպորտով գնացել ենք, ուրիշ չաստետ խաղացել ենք, կրել ենք, հրամանատարը խոսքատվել է, որ կրելու դեպքում տանեն սկայպով տանը խոսան։ Իրիկ ուներ էլ, իտենց խոսացինք հետը, երեխեքն էլ մագնիտոֆոնի միացրել է, բան, ասավ, ես ինչ հաշիվա, կաղա առիտ բան կա տոնը, բայ ասինք չէ, Սակջան։ Երեխեքն ասին, բայ Սակջան, քո բանակի քեֆին ենք պատրաստում, ասավ, քիշ մնաց, իրեք ամիս էլ մնացել, որ ավարտենք։ Մենակ կարոտն էր իրան խեղտում, որ երեխեքին էր կարոտում մորը։ Հաջորդ օրը լույսը բացվել է, այդ լուրերը, որ լսանք, որ այդ խոսած մորն ասավ, մամջան, խոստու, որ ադեկը մնաս քեռ ենց տուն, տեղ չես է թա, ասի, Սակջան, այդ ինչ որ լսել ենք ճիշտ է, բա, հա, քեռ ջան, արխային չենք վախենում, դուք մեր ստեղնա, մենակ ձեր մասին է մտածում, մամային էլ մի թող, որ լուրերը լսեն, ցերեկը լուրելով նայն, որ ժամը 4-ն է երևի, թե 5-ը։ Հաղորդին, որ թալիշը մերոնք վերցնեն, աղաջին ուրախացանք, ասի լավա, վերցն է թալիշը մերոնք։ Ու տենց անապես սպասում իմ զանգին չեր զանգը, կամ ու ինչ չէ, կաղա, սակոյի բանել, բա չէ։ Այդես գնացի վայն կոմատ, գնացի արդին, լուրը ասել ինձ։ Իմ աղար շատ դժվար է, նման երեխա գործնելը շատ դժվար է։ Նպատակները չիրականացավ երեխ։ Թող մեր զինվորն իմ բարի ծառայություն ունի, այդքան հասնում իրանց մայրերին, իրանց ծնողներին, աշխարհն էլ խաղաղություն։